Հայաստանի շախմատի պատմության մեջ եզակի էր Կարեն Ասրյան երիտասարդ շախմատիստը։ Մերորյա լավագույն շախմատիստերից մեկն էր, ով առաջին հերթին լավ մարդ էր, անսահման բարի և կամեցող։ Այդքան երիտասարդ հասակում վայելում էր բոլորի հարգանքն ու սերը։ Կարենը այն քչերից էր, ովքեր իրենց դրական էներգիայով, համեստությամբ և օգտակար լինելու պատրաստակամությամբ դեպի իրենց են գրավում մարդկանց։ Անհավանական է, բայց նա երբեք չէր վիճում, հմայիչ ու սիրահարած ճպիտը շատ ու շատ հարցերի լուծում էր։ Նա կարողանում էր հանդարտեցնել և մեղմել բոլոր տեսակի տարաձայնությունները։ Նրան իսկապես սիրում էին, հատկապես երեխաները։ Կարենը ծնվել էր 1980 թվականի ապրիլի 24-ին Երևանում։ Արդեն 6 տարեկան հասակում հասցրել էր գրանցել շախմատային բացառիկ ցուցանիշներ և դարձել էր առաջին կարգային։ 9 տարեկանում խորհրդային միության չեմպիոն էր, մինչև 10 տարեկան պատանիների տարիքային խմբում։ Տաղանդաշատ շախմատիստի առաջին ուսուցիչը հայրն էր։ Մի հարցազրույցում նա պատմել էր. «Հայրս իմ առաջին և միակ մարզիչն է. Նա ծրագրավորող էր, ուներ լավ աշխատանք, բայց թողեց իր գործը ու սկսեց զբաղվել ինձանով, որովհետև հավատում էր իմ ուժերին»։ 1996 թվականի Երևանյան համաշխարհային օլիմպիադայում իր խաղատախտակի վրա ցույց տված լավագույն արդյունքի համար նա արժանացել էր ոսկե մեդալի, աշխարհի պատանեկան առաջնությունների արծաթե և բրոնզե մեդալակիր էր։ 1998 թվականից Կարեն Ասրյանը կրում էր գրոսմայստերի տիտղոս։ Գուցե ենթագիտակցորեն, բայց երևի թե գիտեր, որ քիչ ժամանակ ունի և շտապում էր։ 3 անգամ նվաճել էր Հայաստանի շախմատի չեմպիոնի տիտղոսը։ 2001 թվականին Դուբայում և 2004 թվականին Ստեփանակերտում անցկացված մրցաշարերի հաղթող էր ճանաչվել։ Հայաստանի հավաքականի հենասյունն էր, հաջողության գրավականը, նա էր համախմբում և ոգևորում թիմին։ Խաղից առաջ ժամերով նախապատրաստում էր տղաներին, ցավում և անհանգստանում յուրաքանչյուրի համար։ Հայաստանի շախմատի հավաքականի կենտրոնական պաշտպանը, ինչպես նրան անվանում էին ընկերները, 2006 թվականին Թուրինում հավաքականի կազմում նվաճեց համաշխարհային օլիմպիադայի չեմպիոնի տիտղոսը։ Ընկերների խոսքով բացառիկ շախմատիստ էր, ստեղծագործական նուրբ վարպետությամբ և տեսական խոր գիտելիքներով։ Կարենն անպարտելի էր թիմային մրցաշարերում։ Նա հասցրեց ստեղծել շախմատային այնպիսի ստեղծագործություններ, որոնցով երկար ժամանակ կհիանան շախմատասերները։ Բուրն էր դրա շախմատային կարիերան։ 2001-ից 2005 թվականների համաշխարհային օլիմպիադաների աշխարհի թիմային առաջնությունների բրոնզե մեդալակիր, 2007 թվականի Եվրոպայի թիմային առաջնության արծաթե մեդալակիր, 2005-ին անցկացված շախմատի աշխարհի թիմային առաջնությունում իր խաղատախտակի վրա ցույց տված արդյունքի համար գրավել էր առաջին տեղը և արժանացել ոսկե մեդալի։ Շախմատային վերելքի ճանապարհին Կարենը պարգևատրվել էր նաև Մովսես Խորենացու անվան մեդալով։ Կարենի վաղաժամ վախճանը մեծ կորուստ է հայկական շախմատի զարգացման համար։ Նա կյանքից հեռացավ ուժերի ծաղկման շրջանում, ընդամենը 28 տարեկանում։ Հեռացավ որպես Հայաստանի գործող չեմպիոն։
Օրեր առաջ մեկնարկած շախմատային հսկաներ Երևան 2008 միջև գային մրցաշարը Հայաստանի շախմատի ֆեդերացիայի որոշմամբ վերանվանվել է Կարեն Ասրյանի հուշամրցաշար, որը կդառնա ավանդական։ Կարեն Ասրյանը կմնա հինավուր ցաղի պատմության համաշխարհային էջերում իբրև մեծ բարձունքներ նվաճած, բայց մարզական ճամփան չավարտած հայ շախմատիստ։